Բաղրամյան, հունվարի 2-ին Երևանի վարչական շրջանների որոշ փոխոցի բնակիչներ զրկված էին ջրամատակարարումից, ՊԵԿ-ը հայտարարել, ներողություն ասում եմ, ՊԵԿ-ը Վիոլա ջուրը հայտարարել էր միջև ժամը 15:00-ին ջուրը տալու, միացնելու մասին, բայց օրինակ հետո հետաձգեց միջև 6, հետո հետաձգեց միջև 9 երեկոյան, հետո 11-ի մոտակայքումներ օրինակ ահազանգ են ստացել, որ ջուր են ստացել, սա ինչպես եք դուք մեկնաբանում և ինչ քայլեր եք ձեռնարկում, օրինակ նրանց վարկը վերահսկելու ենթարկված։ Այդ հատվածները ամբողջությամբ կարգավորված է, այսինքն ցանկացած վթարի համար սահմանված է վերացման ժամկետ։ Ենթադրում եմ վթարը եղել, վթարը դեն ապրող չէ, եթե պլանային նորոգումը պլանային նորոգումները սեզոնին չեն արվում, իսկ վթարի դեպքում իրանք պարտավոր են հայտարարել և վթարի վերացման նվազագույն ժամկետներ կա։ Եթե նվազագույն ժամկետը խախտվում է, ավտոմատ այն բնակիչները, որոնց ջուրը չի վերականգնվել, հաջորդ ամիս իրենց հաշիվներին ստանում են տուգանքներ։ Այդ կարգավորումը կա հիմա կոնկրետ ձեր ասած դեպքում։ Տուգանք քաղաքացու հաշվին, թե տուգանք քաղաքացու օգտին։ Տուգանք քաղաքացու օգտին, այսինքն ձեր հաշիվների մեջ դուք տեսնում եք, որ այդքանով կանխավճար որպես տուգանք վճարվում։ Ո՞նց է աշխատում այդ տուգանքը։ Ինքնաշխատ աշխատում է, տեսեք, ասենք տրված է, որ ժամը հիմա, եթե չեմ սխալվում, մաքսիմալ 24 ժամն է, ու 6-ի պարագայում քաղաքում 4 ժամնա, գյուղերում 6 ժամը, այսինքն այդ ժամերի խախտում է դա տեղի ունենում, ավտոմատ տուգանքը այն հատվածը եւ այն բաժանորդները, որոնք ընկել են այդ հատվածում, որտեղ չի միացվել, կամ ծառայությունը նորից չի վերականգնվել, իրենք հաջորդ ամիս իրենց հաշիվներին ստանում են միջին իրենց սպառածի չափով էլեկտրաէներգիայի, հիմա տոկոսը չեմ հիշում, բայց առավելագույնը 2500 դրամ տուգանք են ստանում։ Այսինքն ընկերություն ավտոմատ ապարում է։ Հաջորդ ամիս հաշիվը, երբ որ ստանում եք, դա երևում է, որ դա ստացել եք։ Եթե ընկերությունը պարբերաբար մենք էլ մոնիտորինգներ ենք անում տարվա ընթացքում, եթե ընկերությունը հայտնաբերեցինք, որ սահմանված ժամկետից ուշա միացրեց առայությունը, այսինքն վթար ավելի ուշա վերականգնվել սահմանված ժամկետից և տուգանքներ այդ բաժանորդներին չի վճարել, ապա ընդունվում է որոշում, նախ ընկերությունն է տուգանքի ենթարկվում, որ պետք է վճարի պետական բյուջե և պետք է վերացնի խախտումը, այսինքն բաժանորդների այդ տուգանքները։ Նմանատիպ դեպք է եղել։ Կնենք դա ով է վերացնում, օրինակ եթե այդ իմ նշած դեպքով պետք է ժամը 15:00-ին ջուրը միանար, բայց միացավ 11:00-ին երեկոյան, հիմա ով է վերահսկելու այդ գումարը, փոխանցվելու է բաժանորդին։ Մենք ենք վերահսկում, պարտենաբար մոնիտորինգներ ենք իրականացնում և վերահսկում ենք։ Ասեցի, եթե փոխանցված չեղավ, պահանջ է լինում որոշմամբ և այդ գումարը փոխանցելու, և լրացուցիչ ընկերությունը արդեն մեր կողմից տուգանքի է ենթարկում։ Պարոն Բաղրամյան, ինչ անեն են բնակիչները, որոնք նորակառուցում տուն են ձեռք բերում և այդ տունը կոմունիկացիաներով չի ապահովում, օրինակ վերածնունդ են, չէ՞ կոչվում է Տալմայի այգին հետաքի այդ թաղամասը, վերածնունդ թաղամասում տեսակ բնակիչները բողոքի ակցիա են անում, իրենց գազամատակարարումը չի ապահովել, այդ ցանցը չի կառուցվել, որտեղ ինչ-որ ծաղիկներ են տնկել, այդ ծաղիկների տակ չեն կարող հիմա ծառեր։ Հիմա այս հարցը ՀՀԿՀ-ն ինչ-որ ձևով վերահսկում է, թե չէ, որտեվ ի վերջո առաջնային են նախ կոմունիկացիաները, կոմունալ հարմարությունները, հետո նոր էսթետիկան։ Ավելի շատ քաղաքի նորմերի հետ կապված խնդիրներ եք բարձրացնում։ Եթե այդ կառուցապատվող շենքի նախագծում առնվազն կա, որ պետք է իր բնակարանները գազաֆիկացված լինեն, այդ շենքը առնվազն ավարտական ապ պետք է չստանա, շինարարության ավարտի, եթե բոլոր գազաֆիկացումը օրինակ ապահովված չի։ Իսկ ինչ վերաբերում այդ կարգավորումներին, բոլոր կարգավորումները կա, թե ինչպես են միանալու նոր կառուցվող շենքի բնակիչ բաժանորդները, և հեծի մասով, և ջրի մասով, և գազի մասով, այսինքն ընդհանուր կարգավորումները կա, բայց ձեր բարձրացված հարցը ավելի շատ
քաղաքի նորմերի հետ է կապված, ինչի դուրսություն չի ստացել, այսինքն այդ շենքը նշանակում է չի ավարտվել, առնվազն եթե ինքը մնում է նախագծային լուծումներով, որ պետք է բնակարանները գազաֆիկացված լինեն։ Իրը մի բան էլ հենց գազի հետ կապված, այս հարցը իհարկե ասել եմ, բացացել ձեզ հետ դրոշներում, հիմա ինչքանով որ հասկացել եմ, մենք գազի ենթակայանների խնդիր ունենք ու այս մեծացող շինարարության ծավալները դա չի համապատասխանում շատ դեպքերում, օրինակ գիտեմ կենտրոնում կամ կոմիտասում նորակառույցի համար գազ քաշելու համար պետքա ջվերից բերեն, որը հսկայական ծախսեր է, մոտիկ տեղերում չկա ենթակայաններ, այս հարցի լուծումը դուք ո՞նց եք տեսնում։ Այս հարցը օբյեկտիվ բարձրացնում եք եւ դա մենք քննարկել ենք կառավարության հետ, դեռևս օգոստոսին, եթե հիշում եք, կառավարության օգոստոս ամիս կառավարությամբ ստանդարտ եղավ կառավարության որոշում, համատեղ մենք քննարկել ենք, որ այսօրվա կառուցապատումը եւ ընդհանուր շինարարությունը, որ իրականացվում է Երևանում, գրեթե այնքան գազի պահանջարկ կա, ինչքան որ հենց հիմա սպառում է քաղաքը եւ բոլոր 4 ուղություններով կրկնակի չափ ունենք, այսինքն ինչքան որ սպառում է սպայնում ենք, այդքան է պահանջարկի անհրաժեշտություն կա, որտեղ այդ կառուցապատումները եթե ամբողջությամբ ավարտվեն, պահանջարկը կրկնակի կավելանա եւ ընդհանուր կոմպլեքս լուծումը տրվել, մենք փոխարժեքի նվազումից ունենք որոշակի հնայողություններ եւ որոշում կայացրեցինք, որ այդ գումարները ուղում ենք այդ ենթակառուցվածքների վերականգնման, այսինքն Երևան մտնող 4 ուղություններով այդ ենթակառուցվածքները ամբողջությամբ զորացվում են, նոր գազաբաշխիչ կայանները կառուցելու բոլոր 4 ուղություններով, 2 ուղությունն արդեն ավարտված է, 2 ուղությունները նախագծվում են, 2 ուղությունները կհանձնվեն մինչև հուլիսի 1-ը, մնացած ժամկետները, եթե ձեզ հետաքրքրի, բոլոր ուղությունները կասեմ։ Այսինքն այդ 2 ուղությունները ենթակայաններ են կառուցվում առանձին գազ։ Գազաբաշխիչ կայանները արդեն կառուցված են, գազատարները արդեն գծված են, դուք էլ եք ականատես եղել ամոզված, որ Լենինգրադի փողոցներ երկար ժամանակ շինարարությունը իրականացնում, ուրեմն բոլոր գազամատակարման խողովակներ են կառուցվել։ Իսկ այդ կայանները որ հատվածներում են, այդ երկուսը։ Երևան մուտքի հատվածներում, հա, եղած կայանների կողքը նորից կառուցվել են գազաբաշխիչ կայաններ։ Ընդ որում ուզում եմ նշել, որ դա կառուցվել է ցակագնում արտա հնարավորությունների միջոցներով, բայց միացողների համար ծառայվել է Երևան քաղաքի կոնկրետ բնակիչների համար միացման վճարներ, այսինքն ընդհանուր բաժանորդների վրա վերջի դառնալու, այսինքն այդ հնարավորությունը որոշակի ժամկետային առումով տեղաբաշխում են կարել։ Այդ հարցի մակը լուծենք եւ հետագայում, երբ որ միացման վճարներով գումարները կգա, այդ գումարներն արդեն նորից իրաց ծառայեն իրենց նպատակին, այսինքն ցանկացած լրացուցիչ գումար, որ ձևավորվում է սակագնում, պետք է նվազեցվի, այդ ժամանակ արդեն նվազեցվի կամ օգտագործվի այդ ժամանակ առաջացած որոշակի ֆինանսական ազդեցությունը։ Ազդեցումն անալու է միացման վճարների վրա այս կառուցումները եւ ընդհանրապես այս աշխատանքները։ Կոնկրետ գազամատակարման մասով միայն Երևան քաղաքում նոր միացումների տրամադրման համար գործելու են միացման վճարներ, որոնք մինչև ապրիլի 1-ը կսահմանվեն, որպեսզի այդ գումարները հետ վերադարձի, որտեղ են ընդհանուր միացողների համար ընդհանուր առմամբ չի տանգանալու, որտեղ եթե ոնց դուք նշեցիք, ասենք տեղ պայմանը ստանում էին Արաբկիրում, եթե գազամատակարում էին ուզում ստանում էին, որ պետք է Պրոշյանից կառուցվի, հիմա ամեն մեկը այդ ներդրումը չի անի, որը իր վրա շատ ավելի թանկ կնստեր, այլ նա կենտրոնացված ներդրումը իրականացվում, այդ կենտրոնացված ներդրումը բաշխվել է բոլորի վրա, այսինքն այն փաստը, որ դուք ունենայիք 2 տարի առաջ, որպեսզի գազ ունենայիք, որտեղ այդ մոտեցումը, ընդհանուր մոտեցումը մեկը մնացել է, որ նոր միացող բաժանորդը պետք է վերջ ստեղծի գյուղություն ունեցողների համար։ Այսինքն կառուցապատողները բոլորը, որոնք որ միանալու են այդ կայաններից որևէ մեկին, իրենք ընդհանուր համապատասխան գումար են համապատասխան իրենց հզորությանը, պահանջված հզորությանը գումար են վճարելու, այսինքն այն նույն սկզբունքը, որը նոր միացող կառուցապատողը կամ բաժանորդը չպետք է խնդրի ստեղծի մնացածի համար, պահպանվելու է։ Այլ հարցը, որ այդ մեծ ներդրումը հնարավորություն է բերելու մասշտաբի մեջ, այսինքն ոչ թե ամեն մեկն առանձին է կառուցում, այլ մի հատ ընդհանուր է կառուցում։